Վեմ ձայնադարան Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Ներկայացնում է բարեշնորհ Սահակ Սարգսակ Ղազարյանը։ Բարև ձեզ սիրելի ռադիո ունկնդիրներ։ Վեմ ռադիոկայանի հոգևոր զրույցներ հաղորդման մեր այսօրվա զրուցակիցն է արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Շնորհակալություն Տեր Հայր, որ չմերժեցիք մեր հրավերը մասնակցելու այս հաղորդմանը։ Սիրելի ունկնդիրներ, այսօր մենք խոսենք աղաների բնորոշ գծերի մասին։ Տեր Հայր, հայտնի է, որ այսօր Հայաստան են թափանցել տարբեր տեսակի կրոնական շարժումներ եւ խմբավորումներ։ Արդեն վաղուց հայ առաքելական եկեղեցին այս շարժումների մասին ձևակերպել է իր դիրքորոշումը, այսինքն աղանդեր տերմինը նորություն չէ մեր եկեղեցու մեջ։ Այսօր Հայաստանում գործում են մի շարք օտարամուտ կրոնական շարժումներ, որոնք ըստ եկեղեցու քրիստոնեական վարդապետության շեղված են համարվում։ Եվ կարծում եմ, որ սրանք շեղված են նաև իրենց վարքային ներքին կարգապահական կանոններով, քանի որ բոլորն էլ հիմնվել են մարդկանց կողմից, որոնք ունեին ծայրահեղ հայացքներ եւ անկանոն վարք։ Տեր Մեսրոպ, ինչպիսի պարզաբանումներ կտայիք այս հարցի վերաբերյալ։ Ուրեմն նախ պետք է նկատի ունենալ, որ աղանդավորություն հասկացողությունը կամ աղանդ հասկացողությունը դա նոր երևույթ չէ մարդկության պատմության մեջ, դա վաղուց ի վեր եկող մի երևույթ է, կարելի է ասել, որ աղանդավորությունը գրեթե միշտ ուղեկցել է մարդկության պատմությունը եւ եկեղեցու պատմության մեջ մենք բազմիցս տեսնում ենք աղանդավորական շարժումների դրսևորումներ, մերթընդմերթ աշխուժացումներ եւ այլն։ Ըստ եկեղեցական վարդապետության ցանկացած կրոնական գաղափարախոսություն։ Տվյալ դեպքում երևի մենք ավելի պետք է հստակեցնենք, թե որ մենք խոսում ենք այսպես կոչված քրիստոնեական աղանդների մասին, որովհետև այլ ուսմունքների շարժումները որակել որպես աղանդավորական, դա թերևս սխալ կլինի։ Մենք նկատի ունենք քրիստոնեական այսպես կոչված աղանդները։ Ուրեմն քրիստոնեական վարդապետության տեսանկյունից աղանդավորություն է համարվում բուն վարդապետական ուղությունից շեղված ուսմունքը։ Եվ աղանդավորությունը աչքի է ընկնում ոչ միայն որոշակի վարդապետական ընդունված ուղղափառ գծից իր շեղվածությամբ, այլ նաև աղանդավորությունը հանդես է գալիս որոշակի վարքային եւ իրենց ներքին կարգապահական ծայրահեղություններով։ Որպես կանոն այդ աղանդները խիստ մարդակենտրոն են, այսինքն հիմնված են մարդկանց կողմից, որոնք եղել են ազդեցիկ մարդիկ, ունեցել են բավականին խիստ եւ ծայրահեղ հայացքներ, ունեցել են բավականին ներգործական խոսք մարդկանց վրա ազդելու կարողություն եւ կարողացել են իրենց ուսմունքի շուրջ համախմբել մարդկանց, այդպիսով մոլորեցնելով նրանց եկեղեցու ճշմարիտ վարդապետությունից։ Պետք է անշուշտ նշել այն մասին, որ աղանդները նույնպես հենվում են Սուրբ գրքի վրա որպես կանոն եւ Սուրբ գրքից առանձնացնում են որոշակի ուրեմն դրույթներ, որոնք պիտանի են իրենց քարոզչության համար եւ որպես կանոն խիստ մակերեսային կամ անցողակի են վերաբերվում այն մասերին, որոնք մեղմ ասած չեն մերվում իրենց ուսմունքի հետ։ Այլ կերպ ասած, ուրեմն աղանդավորությունը իրենից ներկայացնում է բազմաճյուղ շեղում։ Դա գաղափարական վարդապետական շեղում է, ընդունված ուրեմն ուղղափառ տեսանկյունից կամ ուսմունքից, դա որոշակի շեղում է Սուրբ գրքի պատմական ուրեմն ընկալման եւ մեկնաբանության մեջ, դա վարքի ծայրահեղ դրսևորում է եւ նաեւ ինչ որ առումով դրանք կոչվում են այսպես կոչված մարդահնար կրոններ կամ կրոնական ուղղություններ, այսինքն հնարված սարքված են մարդկանց կողմից, որոնք որոշակի զորավոր ազդեցություն են ունեցել ուրեմն մարդկային հասարակության մեջ եւ կարողացել են մեծաթիվ մարդկանց դարձնել իրենց հետևորդներ։ Փաստորեն աղանդները կամ շարժումները թե իրենց վարդապետությամբ կամ գաղափարախոսությամբ եւ թե իրենց ներքին վարքային հատկանիշներով շեղված եւ հեռացած են Քրիստոսի եկեղեցուց, սակայն սրանցից շատերն են իրենց կոչում քրիստոնյաներ, օրինակ ասենք Մունի աղանդի անդամները, մորմոնները կամ Եհովայի վկաները, սակայն իրականում ոչ բոլորն են պատկանում Քրիստոսի մարմնին, եկեղեցուն։
Տեր Մեսրոպ, արդյոք իրավունք ունեն իրենք Հիսուս Քրիստոսի անունը օգտագործել, կոչվել քրիստոնյաներ, իսկ իրենց կազմակերպությունը եկեղեցի։ Նախ քրիստոնյա անունը նախ եւ առաջ նշանակում է Քրիստոսի Աստծո միածին որդու Հիսուս Քրիստոսի ճշմարիտ կրոնի հետևորդ։ Դա շատ հստակ սահմանում ունի։ Այն շարժումները կամ աղանդները, այսպես կոչված, որոնք չեն ընդունում Աստծո որդու մարդեղությունը կամ չեն ընդունում, որ Աստծո որդին Աստված է, այսինքն Աստված է Աստծուց, նրանք մեղմ ասած քրիստոնյա կոչվելու իրավունք չունեն, բայց հիմա այդ բառը շատ է շահարկվում այդ բառը տարբեր ուղղությունների կողմից եւ հնարավոր չի վերահսկել, թե ով է, այսպես ասած, ճիշտ կիրառում դա։ Ես կարող եմ միայն մեջ բերել մեծն Աթանասի խոսքերը, որ քրիստոնեության անունը, քրիստոնյա լինելը նշանակում է Քրիստոսին ճշմարտապես խոստովանել։ Իսկ Քրիստոսին ճշմարտապես խոստովանելը հստակ եզրագծված է եկեղեցական վարդապետության եւ եկեղեցու աստվածաբանության մեջ։ Եվ Հովհաննես Ավետարանիչը կարծեմ բավականին հստակ կերպով ասում է. նրանք, ովքեր որ չեն խոստովանում Աստծո որդուն մարմնով եկած, նրանք նեռից են, նեռեր է անվանում, այսինքն նեռի հոգուց են։ Հիմա եթե մենք այս տեսանկյունից վերլուծենք այս կրոնական շարժումները, մենք կտեսնենք, որ Հովհաննես Ավետարանիչի այս շատ խիստ անվանումը, այս իսկապես նզովքի համարժեք որակումը համընկնում է շատ աղանդավորական ուրեմն ուղությունների հետ։ Հետևաբար, այսինքն մենք չենք կարող ընդունել եկեղեցու ուղղափառ վարդապետության տեսանկյունից, որ օրինակ դուք հիշեցիք Եհովայի վկաների մասին, որ Եհովայի վկաներ, ուրեմն այդ ուղղությունը, նրանք քրիստոնյաներ են։ Մի ուղղություն, որը չի ընդունում, որ Քրիստոս Աստված է։ Ինչպես կարող է դա ուղղության հետևորդը կոչվի քրիստոնյա։ Եթե Քրիստոս Աստված չէ, ըստ իրենց, ապա ընդհանրապես քրիստոնեությունից ավելի անիմաստ կրոն հնարավոր չէ գտնել։ Դա ոտից գլուխ անիմաստություն եւ դատարկախոսություն է։ Եվ իրենք իմասնավորի դա բավականին հայտնի է, դրած նենգափոխում են բավականին ջանադրաբար, Սուրբ գրային այն բոլոր տեղիները, որոնք վերաբերվում են մեր Տեր Հիսուս Քրիստոսի ուրեմն աստվածությանը, որպեսզի դրանով կարողանան խաբել պարզամիտ եւ տգետ մարդկանց։ Եվ իմիջիալոց իդեպ ես ասացի, որ սա պատմության մեջ մի նոր երևույթ չի, վաղուց ի վեր եղել են այսպիսի շարժումներ։ Եթե նրանք փոքրի շատ է ծանոթ լինեին եկեղեցու պատմության, ապա կտեսնեին, որ Եհովայի վկաների, այսպես կոչված գաղափարական ակունքը, հիմքը դա արիոսականությունն է։ Դա ոչինչով գրեթե չի տարբերվում արիոսականությունից, բայց դրան եկեղեցին հստակ պատասխանել է Նիկեո առաջի տիեզերաժողովով եւ ջախջախիչ պատասխան է տվել։ Բայց մարդիկ, գիտեք, 20-րդ դարի այս կարելի ասել այս լուսավոր ժամանակաշրջանը հոգևոր տեսանկյունից հիրավի մի խավարամտության ժամանակաշրջանի է վերածել։ Մարդիկ ոչ ուզում են պատմություն իմանալ, ոչ ավանդություն, ոչ գրականություն, ոչինչ չգիտեն եւ չի էլ հետաքրքրում թե մարդկության պատմության մեջ ինչ է եղել։ Այսօր մտնում են այնտեղ, վաղը արդեն դուրս են գալիս որպես քարոզիչ, իրենք տգետներ եւ կույրեր եւ մնացած մարդկանց էլ իրենց հետևից, եթե կույրը կույրին առաջնորդի, ուր կտանի, երկուսով էլ կընկնեն փոսը։ Ես կարծում եմ, որ այդ շարժումները իրավունք չունեն շահարկելու Հիսուս Քրիստոսի անունը։ Հիսուս Քրիստոսի անունը դա մի սրբազան, դա նվիրական անուն է եւ ամեն ոք, որ իր մասին ասում է, որ ինքը քրիստոնյա է, ինքը պետք է հասկանա այդ խոսքի ծանրությունը։ Քրիստոնյա կամ քրիստոսյան, այսինքն Քրիստոսի հետևորդ։ Դա կենթանի խաչակցություն է, դա լուրջ ճանապարհ է եւ այդ բառը ունի շատ լուրջ ծանրություն։ Կարծում եմ, որ աղանդերին եւ կրոնական շարժումներին, որոնք որ ներմուծվել են Հայաստան շարժման այս 90-ական թվականներից սովետական միության փլուզումից հետո, անհրաժեշտ է գնահատել ոչ միայն ուսումնասիրելով տվյալ աղանդերի պատմությունը եւ իրենց քարոզած սուտ վարդապետությունները, ինչպես կատարվում էր խորհրդային տարիներին, երբ նրանք համարվում էին միայն կրոնական կազմակերպություններ, այլ անհրաժեշտ է ուսումնասիրել նրանց որպես թե ավանդական, պատմական տեսանկյունից, թե որպես ազգագրական, պետական տեսակետից, որովհետև նրանք վնաս են հասցնում ոչ միայն տվյալ երկրի հոգևոր ժառանգությանը եւ հոգևոր հարստությանը, այլ նաեւ վնաս են հասցնում ազգային եւ պետական շահերին։
Ինչ կասեիք այն մասին Տերեր, թե ինչպիսին վնասներ կարող են հասցնել այս աղաները, այս շարժումները մեր երկրի, մեր ազգի եւ պետության կայացման ամրությանը։ Երևի ես չէ որ պետք է խոսեմ պետությանը եւ ազգին աղանների կողմից հասցվող վնասների մասին, ես կարող եմ բավականին ընդարձակ կերպով խոսել թե ինչ մեծ հոգևոր վտանգ են դրանք իրենից ներկայացնում եւ կարող եմ ասել, որ հոգևոր խնդիրները դրանք զուտ եկեղեցական խնդիրներ չեն, դրանք նաեւ ռազմավարական խնդիրներ են յուրաքանչյուր պետության համար։ Հոգևոր արժեքները կազմում են յուրաքանչյուր ժողովրդի գոյության հիմքը եւ որևէ ժողովուրդ չի կարող ամուր հիմք ունենալ առանց հզոր ազդեցիկ հոգևոր արժեքների։ Դրանք ընկած են ուղակի ազգային գաղափարախոսության հիմքում։ Եթե մենք ասում ենք, որ մենք ազգային պետություն ենք, ուրեմն դրանք մեզ համար գոյաբանական արժեքներ են։ Հետևաբար այդ արժեքները ոչ միայն կարևոր են հոգևորականի համար, այդ արժեքները կարևոր են պետական գործիչների համար, այդ արժեքները կարևոր են յուրաքանչյուր անհատի համար, որը իր մեջ ուրեմն կրում է որոշակի ազգային ուրեմն հատկանիշներ։ Այն, որ իրենք բավականին մեծ վտանգ են ներկայացնում պետության համար, դրա համար կարիք չկա շատ երկարաբանել, որովհետև շատ աղանների կողմից ընդհանրապես մերժվում է պետության գաղափարն անգամ։ Նրանք պարզապես, այսպես ասած, կոչվում են տոտալիտար աղանդներ, որոնք կոչված են փշրելու եւ ոչնչացնելու պետություններ, քաղաքակրթություններ, ազգային արժեքներ, արդեն այսինքն դեստրուկտիվ քանդիչ սկզբունք է դրած նրանց գործունեության հիմքում։ Մանրամասներ կարելի է բերել եւ պետք չէ հեռու գնալ, այսինքն պատմությունից կան օրինակներ, մի շարք երկրներ պատմականորեն ստիպված են եղել անգամ վտարել աղանդավորների, ինչպես օրինակ ասենք Կանադայում վտարեցին, ասենք առաջին համաշխարհային պատերազմից առաջ։ Հետո որպես կանոն աղանդների գործունեությունը այնպիսի մի ոչ լավ ինֆորմացած, ասենք թե աշխարհագրական տարածքներում ինչպիսի Հայաստանը, ուրեմն շատ հաճախ նրանց նախորդ գործունեության, այսպես ասած, փուլերը խնամքով քողարկվում են։ Եվ եթե մի փոքր մենք ծանոթ լինեինք, թե ասենք օրինակ ինչպիսի դատավարություններ են եղել նրանց նկատմամբ աշխարհի տարբեր երկրներում եւ այլն, թերևս ավելի զգուշանայինք։ Հիմա դուք ասենք հիշում եք Մունիի աղանդը։ Հիմա մի տարօրինակ մտայնություն կա մեզանում, որ Եվրոխորհուրդը եւ եվրոպական երկրները քաջալերում են այս աղանդներին։ Այդպիսի բան չկա։ Այդպիսի բան չկա, օրինակ ասենք Ֆրանսիան ունի բավականին խիստ մերձեցում աղանդների նկատմամբ, Գերմանիան, շատ երկրներ, բոլոր այն երկրները, որոնք ունեն հզոր ազգային հիմքեր, նրանք պայքարում են աղանդների դեմ։ Օրինակ ես կարող եմ մեջ բերել Եվրոխորհրդի կոչը աշխարհի բոլոր երկրներին, որ հատկապես նրանք կոչ են անում զգուշանալ Մունիի աղանդից։ Իսկ այդ աղանդը բավականին բարգավաճ այսօր մի, այսպես ասած, ընթացք ունի Հայաստանում։ Եվ շատերին թվում է, որ եթե հանգարց Մունի աղանդի դեմ արգելքներ կիրառես, դա մարդու իրավունքների ոտնահարում է եւ այլն եւ այլն։ Այդպիսի բան չկա։ Այդ աղանդը կոնկրետ պատերազմ է հայտարարել գրեթե աշխարհի բոլոր երկրներին։ Ուրեմն պետք է զգուշանալ այդ աղանդներից։ Հետևաբար ուրեմն ես կարծում եմ, որ այստեղ անելիք ունեն եւ հոգեվորականները եւ պետական գործիչները, ինչպես նաեւ յուրաքանչյուր անհատ, որտեղ դա սպառնում է եւ անհատին, դա սպառնում է մեր երեխաներին, մեր ընտանիքներին, մենք չպետք է թույլ տանք, որ այդ թույնը թափանցի մեր կյանքից ներս։ Շնորհակալություն ձեր մանրամասն բացատրությունների համար, Տեր, ձեր զգուշացնող խոսքերից ակամա ցանկանում ենք մեր ռադիո լսողներին զգուշացնել, որ արթուն մնան եւ զգույշ լինեն փողոցներում չընկնել այսպիսի շարժումների, անդամների, քարոզիչների ծուղակները եւ ամեն պարագային հիշեն Պողոս Արաքյալի խոսքերը, որ ասում է փորձեցեք ամեն ինչ, բարին ամուր պահեցեք։ Հաղորդման վերջավորության կուզենայի ձեր պատգամը ուղղեիք մեր ժողովրդին, Հայաստանում բնակվող մարդկանց ձեր պատգամը։ Նախ եւ առաջ կխնդրեի, որ մեր ժողովուրդը զգուշանար այս կեղծ ուսմունքների, այս խիստ աշխուժ քարոզչությունից եւ հիշեին Պողոս Արաքյալի խոսքը, որ ասում է քննեցեք հոգիներ, ամեն մարդ չէ, որ խոսում է եւ նույնիսկ եթե գեղեցիկ է խոսում բառերով, գեղեցիկ բառերով պաճուճված, նա ճշմարտության հոգուց է խոսում։ Դրա համար Արաքյալն ասում է քննեցեք հոգին։ Դա բավականին լուրջ զգուշացում է, որպեսզի չլինի հանկարծ մենք
ընդունենք գարան հանդերձով գայլերին, որոնք արտակուստ գարան տեսք ունեն, բայց ներսից հափշտակող գայլեր են։ Պետք է զգուշանանք եւ անմիջապես չնետվենք ցանկացած ուսմունքի գիրկը։ Ինքը Տերը ասում է քննեցեք եւ տեսեք։ Կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Մենք երբեք չպետք է բռնվենք որևէ ուսմունքով, ցանկացած ուսմունքով։ Այն ուսմունքն է ճշմարիտ, որը իսկապես մեզ ազատում է։ Իսկապես տալիս է մեր հոգուն խաղաղություն, տալիս է ջերմություն։ Մենք շատ արագ տեսնում ենք, թե ինչպես են մարդիկ շարքից դուրս գալիս այս աղանդավորական շարժումների մեջ հայտնվելով։ Եվ իրենք էլ չգիտեն, որ այդ աղանդները իրենց նկատմամբ ուրեմն կիրառում են բազմաթիվ, այսպես կոչված մոգական, կախարդական եւ տարբեր տեսակի ներգործություններ են կիրառում, եւ այդ առումով նրանք շատ արագ հայտնվում են ծուղակում, դրանք հոգեբանական նարկոտիկներ են, դեղեր են, որոնք մի քանի անգամ ընդունելուց հետո այլևս չես կարող ազատվել։ Ինչպես կան ֆիզիկական, այնպես էլ հոգևոր։ Այն պետք է շատ զգուշանալ այս աղանդավորական շարժումներից։ Մենք տեսնում ենք լիակատար ուղեղների լվացում։ Մարդկանց, որոնք այլևս արտաքին աշխարհից ինֆորմացիա չեն ընդունում, որևէ խոսք այլևս չեն հասկանում։ Տրամաբանություն այլևս չկա։ Նրանք սպասում են, երբ պիտի վերջացնես քո խոսքը, որպես իրենք շարունակեն այն, ինչ որոշակի կոդով արդեն դրված է իրենց մեջ։ Ուրեմն կխնդրեի, որ մեր հայրենակիցները զգուշանան եւ փորձեն ավելի խորը ծանոթանալ մեր հայ առաքելական եկեղեցու ժառանգության հետ։ Ամեն բան ունի ավանդություն, ամեն բան ունի շարունակականություն։ Սուրբ Հոգին էլ ունի ավանդություն, ամեն մարդ չէ, որ իրավունք ունի խոսել Սուրբ Հոգուց։ Դա կամ տրված է մարդուն, կամ տրված չէ այդ խոսքը ասել։ Եվ մենք, երբ որ խոսում ենք, մեզանից չէ, որ խոսում ենք, եւ մեր կողմից հնարված ուսմունքը չէ, որ ներկայացնում ենք, այլ մենք ներկայացնում ենք այնպիսի խոշոր անհատների, այնպիսի խոշոր դեմքերի, ինչպիսիք են Գրիգոր Տաթևացին, ինչպիսիք են Գրիգոր Նարեկացին, Հովանես Օձնեցին, Մեսրոպ Մաշտոցը, Գրիգոր Լուսավորիչը, այդպես գնում ենք մինչև առաքյալներ եւ առաքյալների միջոցով կապվում ուղակի մեր գլխի հետ Հիսուս Քրիստոսի հետ։ Այսինքն այն ինչ որ ուսուցանում է եկեղեցին, ունի կենթանի եւ շարունակական ավանդություն, այն խզված չէ Հիսուս Քրիստոսից մինչև մեր օրերը։ Այսինքն եկեղեցին չի խոսում իր հեղինակությամբ։ Եկեղեցին խոսում է Հիսուս Քրիստոսի հեղինակությամբ, որտեղ ունի կենթանի առաքելական հաջորդականություն եւ կապ Հիսուս Քրիստոսի հետ։ Որևէ աղանդ չունի այդպիսի հաջորդականություն։ Նա ծլել է ինչ որ մի ժամանակի մեջ, ինչ որ անհատի կողմից, որը իրեն գերբնական կարողություններ է վերագրում։ Մենք չենք կարող մարդահնար կրոնների հետևել։ Մենք հետևում ենք այն կրոնին, որը հիմնված է Աստծո կողմից, ճշմարիտ Աստծո կողմից։ Եվ Աստված ինքն է մարդացել, դարձել շոշափելի իրականություն, որպեսզի մենք կարողանանք աստվածանալ եւ ճանաչել հոգեվոր ոլորտը։ Ուրեմն ես կոչ եմ անում, որ հետևենք մեր հայ առաքելական ուղղափառ Սուրբ եկեղեցվո, ուղղափառ վարդապետությանը, ճշմարիտ ուսմունքին եւ զգուշանանք այս աղանդների կողմից տարածվող զանազան մոլորեցնող ուսմունքներից։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։